Կոտրված նստարանների, չորացած ծառերի ու դեղնած խոտածածկի կենտրոնում հայ մեծ երկհան Կոմիտասի հուշարձանն է։ Ներկայում առկա վիճակից դժվար է հասկանալ, թե արդյոք սա զբոսայգի է, և եթե այո, երբ է բարեկարգվել կամ վերջին անգամ երբ է ջրվել խոտածածկը։ Խնդիրը հայտնի է նաև քաղաքային իշխանությանը։ Կոնսերվատորիայի դիմացի այգին երևանցիները պարբերաբար հենց մեզանից են պահանջում այդ խնդրի լուծումը, և մենք գնում ենք այդ խնդրի լուծմամբ։ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի հարակից տարածքում գտնվող զբոսայգին վարսակալության իրավունքով 2016 թվականին մինչև 2030-ը տրամադրվել էր պայծառ երազընկերությանը, որը քաղաքապետարանի ներկայացրած դիմումի հիման վրա դատարանը ամիսներ առաջ ցնանք էր ճանաչել։ Պայծառ երազընկերության ժամկետած դրամական պարտավորությունը ներկայում շուրջ 90 միլիոն դրամ է։ Այնտեղ գնում է դատական պրոցես, մենք նաև ունենք մի քանի վարձակալների հետ կապված, որոնք որ այգում ինչ-որ տարածքներ են վարձակալել, սակայն գտնվում են ամխիթար վիճակում։ Հիմնականում հիմա նաև զբաղվում ենք այդ վարձակալներին, որպեսզի կարողանանք ծանոթացնել, որ պայմանագիրը լուծենք։ Չնայած ցնանք ճանաչվելուն, պայծառ երազընկերության հետ պայմանագիրը դեռևս չի լուծվել, ու որպեսզի Երևանում ոչ բարվոք այգիներ չլինեն, Երևանի քաղաքապետարանը առանձին աշխատանքային խումբ է ձևավորել, որպեսզի մենք պարբերաբար քննարկենք այս կամ այն այգու վիճակը, թե ինչքանով է բարեկարգված եւ ինչքանով է վարձակալը իրականացնում պայմանագրի կետերը։ Քաղաքապետի առաջին տեղակալի խոսքով իրենց առաջնային մոտեցումն է հանդիպել վարձակալների հետ եւ այգիները բարեկարգելու հարցով բանավոր պայմանավորվածության հասնել։ Երբ սպառվում են բանակցային ճանապարհները, բնականաբար արդեն դատական կարգով ենք փորձում այդ խնդիրներին լուծում տալ։ Մի քանի այգիներ իհարկե ունենք դրված, մի քանի սենց ամբողջությամբ գտնվում են շատ բարվոք վիճակում, մյուսների մասով կան որոշակի հարցեր վարձակալների հետ կապված, մենք այդ բանակցությունները տանում ենք։ Մեզ համար առաջնային է, որպեսզի մենք չունենանք անբարեկարգ այգի։ Ներկա պահին մենք վերանայման ենք դրել օղակաձև զբոսայգու հատվածը, և այդ հատվածի հետ կապված մենք որոշակի գործընթացներ ունենք։ Փամբուխչյանը ընդգծում է կան այգիների վարձակալություններ, որոնք ժամանակին տրվել են այնպիսի վարձավճարով, որը քաղաքային իշխանությունը այժմ անընդունելի է համարում։ Ուստի քննարկման փուլում է նաև այս այգիների վճարների բարձրացման հարցը։ Քրիստինե Թորոսյան, Աշոտ Խաչատրյան, Նուրեր։